Ինչո՞ւ եղել պարոն Հանյան։ Ռևանշիստ ինչա՞ ասում։ Պարոն Հանյան, դե հիմա տեղից մի Եկեք բոլորով ես մենակ, հա ոնց եք ելույթ եմ ունենում, ամբիոնի մոտ եմ, սա քաղաքական թիվ 1 ամբիոնն է, եւ ես ձեզ կոչ եմ անում եւ հորդորում եմ հարգել ես ամբիոնը, եւ դուք էլ լռեք, երբ որ ես ելույթ եմ ունենում։ Հանգիստ։ Ոնց եք դուք։ Պարոն Վարդևանյան, հանգիստ։ Ժողովուրդ ջան, հանգստացեք։ Պարոն Հակոբյան, այստեղից արձագանքելը կարող ա պարոն Օհանյան, ինչի՞ համար եք ես անում։ Ինչ եք տեղից արձագանքում։ Խնդրում եմ այլևս նման գործառույթ։ Ուրեմն Տիկին Գյուրեղյան, հանգիստ, հանգիստ Տիկին Գյուրեղյան, ես ձեր խմբակցության ղեկավարի հետ եմ խոսում, հարգալից վերաբերմունք ունեցեք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղից այլևս չարձագանքել եւ պարոն Հովանեսյանի ժամանակը նորից դրեք, որպեսզի իր ելույթը կարողանա ձևակերպի։ Խնդրեմ։ Հանգստացեք, սկսեք ելույթ։ Ես այս սրա մասին էի խոսում, խոսքի արժեքի մասին, եւ մեր բոլորի ուշադրությունն ուզում եմ հրավիրել խոսքի արժեքի վրա, որովհետեւ երբ որ մենք ինչ որ մի բան ասում ենք, ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, այդ խոսքի հետևանքները դրական եւ բացասական իմաստով իրենց արտահայտումն են ունենում ամենատարբեր իրավիճակներում։ Եվ դրա համար ես առասարակ կոչ եմ անում, որ բոլորս էլ առասարակ ֆիքսել ենք, որ հիմնականում խորհրդարանում ներկայացված ռևանշիստական ուժերը միշտ բովանդակության հետ խնդիրներ ունենում, ամեն դեպքում ես այդպես եմ ֆիքսել, որովհետև փորձում են իրենց մտքերը համեմել հիմնականում իրականության հետ կապ չունեցող հայտարարություններով, եւ ես կոչս նրա մասին է, որ գիտեք, բոլորը ձեզ տեսնում են, բոլորը ձեզ լսում են, բոլորը գիտեն դուք ինչի մասին եք խոսում, եւ շատ բացահայտ եւ ակնհայտ մեկ վարկյանում մարդիկ միանգամից իրենց գնահատականը տալիս են ձեր ասած խոսքի մասին եւ հետագայում էլ արդեն դրանք իրենց հետևանքներն են ունենում ռեալ կյանքում։ Եվ ավելի կոնկրետ լինեմ, որ ասացներս ավելի ընկալելի լինի, օրինակ այսօր օրինակ Տիկին Վարդանյանը իր հարցադրումը համեմում է մի արտահայտությամբ, ասում է ձեր վարչապետը ասել է փող չկա, գնա չկա, կարտոֆիլ չեք կարողանում ուտեք, կանաչի կերեք։ Ասենք բոլորս գիտենք, որ նման բան որևէ մեկը երբեք չի ասել եւ բացահայտա, որ այս արտահայտությունը սուտ է։ Այսինքն ինչ իմաստ ունի ստով համեմել ձեր հարցը եւ դրանով ինչ եք դուք շահում, ոչինչ չեք շահում, այլ ընդհակառակը, ես կարծում եմ ավելի շատ մենք ենք շահում, քան դուք։ Կամ երեք աղվանը Վարդանյան գալիս է այս ամբիոնի մոտ, ու իրան թույլ է տալիս, օրինակ արտահայտություն անի իշխող քաղաքական մեծամասնությունը, մեծամասնությանը ժողովրդի քվեն ստացած ուժին, ասում է գնացեք, չգիտեմ քանի տոկոս թանկացած սող կերեք եւ չգիտեմ լացեք, ինչ արեք, եթե մենք հիմա սկսենք այս դիսկուրսը անել եւ խորանալ, թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ անի, ես կարծում եմ մենք շատ հեռու կգնանք։ Դրա համար ես առաջարկում եմ այս քննարկման մեջ չմտնենք, թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ պետք է անի, մանավանդ պարոն Վարդանյանի հետ կապված։ Նաեւ երեք էլ մի շատ վտանգավոր արտահայտություն այստեղ հնչեց պարոն Գեղա Մանուկյանի կողմից, ես կարծում եմ պարոն Մանուկյանի կողմից արդեն ավանդույթ է դարձել, երբ որ լեզուն մտքից առաջ է անկնում, այսինքն ի՞նչ է նշանակում ասել, որ անկախության օրվա միջոցառմանը բաժանվել է ժողովուրդը երկու մասի, մի մասը ժողովուրդներ, մի մասն էլ անհասկանալի մարդիկ էին, որոնք նստած էին հրապարակում։ Դուք գիտեք, որ այդ հրապարակում հրավիրված էին օրինակ զոհված ինձարարողների, վիրավորված ինձարարողներ եւ պատերազմին մասնակցած մարդիկ։ Այսինքն դուք այդ մարդկանց եք ասում, ի՞նչ եք ասում, դուք հասկանում եք ի՞նչ եք ասում, դուք հասկանում եք, որ ռեալ կյանքում ես ձեր համար սա կարող է շատ վտանգավոր հետևանքներ ունենա։ Այսինքն ինչի մասին ենք մենք խոսում։ Ես կոչ եմ անում բոլորիս հասկանալ ինչ ենք խոսում, կոչ եմ անում բոլորիս, որ մեր լեզուները մեր մտքից առաջ չեն գնի, հարգելի գործընկերներ, արժևոր ենք խոսքը, որովհետև ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, դա իր հետևանքը դրական կամ բացասական իմաստով ունենալու է։ Եվ պարոն Մանուկյան, վերադառնալով ձեր հարցին, ես գիտեմ, որ դուք չեք սիրում, որ հարցերից շեղվում են, կներեք դրա համար, բայց այս թեման ծնվեց նաև ձեր հարցի պատասխանի ընթացքում։ Պարոն Մանուկյանը, ես միշտ ասում եմ, որ պարոն Մանուկյանը քայլող ինստիտուտ է, որովհետև ամենաքրտնաջան աշխատող մեր պատգամավորներից է եղել եւ ամենաարդյունավետ։ Այս իմաստով ես պատիվ կունենամ այսօր քվյարկելու ձեր օգտին, պարոն Մանուկյան, եւ շնորհակալ եմ ձեր տեխնացությանը, որ համաձայնություն տալու, որպեսզի քաղաքացիական պայմանագիրը առաջադրի ձեր տեխնացությունը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, սիրելի գործընկերներ։ Իհարկե, պարոն Թադևոսյանը կարևոր
հարցեր, կարծես թե պարոն Ավետիսյանը կարծես թե բարձրացնում, բայց ես չհասկացա ինչու գոռալով, եւ հենց սրա մասին եմ էլի ուզում խոսեմ։ Ուզում եմ խոսեմ առասարակ խոսքի արժեքի մասին, հարգելի գործընկերներ, անդադար մենք նույն ցիկլի մեջով ենք կարծես թե անցնում, գալիս են այստեղ խորհրդարանում ներկայացված ընդդիմադիր ուժերը, բայց իմ խորին գնահատմամբ ռևանշիստական ուժերը խոսում են, օրինակ, բովանդակային հարցերից, խոսում են, որ եկեք կարծիքներ հայտնենք, իրար չանվանարկենք եւ այլն, բայց նույն բանը. Друзья, ну что, мы продолжаем следить за операцией Давида Мелькбекяна. Прямо сейчас армянские врачи сооружают пластину и будет вставлен протез. Мы находимся в Ереване, и с сегодняшнего дня ежедневно часовые, даже 40-минутные прямые эфиры, как минимум, будут очень полезны для тех, кто собирается на Новый год приехать в Ереван. Еще раз спасибо всем, кто все свои ленты загружает поддержкой. На самом деле, все, кто загрузили это, друзья, я все просматриваю просто до мурашек. Вся моя лента. И могу точно сказать, что я искренне вам благодарен за то, что вы все время стоите возле меня. И вместе с вами мы будем бороться с коррупцией, несправедливостью. Все порядочные люди на нашей стороне, а это самое главное. Что я еще хочу сказать? Ребята, во-первых, Кристина со мной и вся наша команда сейчас с нами ожидает, несомненно, хороших результатов операции Давида Мелькбекяна. И скажу, что в Ереване, конечно, последние два дня похолодало, но тем не менее всех приглашаем в Армению. Кстати говоря, те мои подписчики, которые хотят увидеться со мной, в ближайшее время будет большая выставка в одном из лучших армянских мест Москвы. И я всех приглашу на выставку нашего проекта «Новая Армения». Это древняя Армения. Это 10 открыток, которые мы снимали в 10 областях Армении. Поэтому я буду всех ждать на выставку в Москве, куда всех приглашаю прямо сейчас. Дату я определю, потому что нам надо напечатать эти открытки, чтобы понять, в каком размере это будет, и, соответственно, чтобы мы понимали, какое помещение подходит для этой выставки. Ереван, он, конечно, сегодня холодный, но очень круто по нему гулять. Армения уже совсем другая, и я на самом деле весь год советовал всем приезжать отдыхать. Если помните, мы с нашими подписчиками из Канады, России, США посетили 804 семьи погибших, раненых и без вести пропавших. И продолжаем это делать. Вот я скажу, что те наши подписчики, которые приехали в Армению, увидели, что здесь население совершенно живет не так, как 4 года тому назад в плане осознания. То есть полностью вообще люди перезагрузились и иначе смотрят на все, что происходит вокруг. Они, соответственно, стали более трезвомыслящими.